Մերոնք, կետեյում, կայքի եթերում ես շարունակում եմ, մերոնք շարքը բարև ձեզ։ Երբեմն ուզում ես անզուսպ հայհոյել, երբեմն նախանձում ես հրապարակավ հայհոյողներին, բայց քաղաքավարության կանոնները թույլ չեն տալիս, որ մարդ պարզապես գա էկրանի առաջ նստի եւ 7-ը պորտը հիշի։ Բայց համարենք, որ բոլորիս միտն է, այսպես ասած։ Մեր ամբողջ գիտակից կյանքը արդեն ինչքան ժամանակ է մեր աչքի առաջ էկրանի պես գնում գալիս է, ինչ էինք, ինչ տարանք, ինչ արեցինք, ինչպես արեցինք, հիշում ենք հին ու նոր, հա, բոլոր խավերը իդեպ հասարակության հայտնի մի ժամանակին այսպիսի բան կար աբոյի մասին, գողական ասում են հայացքը հառած, որ մոր նկարին աբոն գողական բաժակը ձեռին աղոթում էր նայր աստվածներին, հա, աստված կուպահած բալեկնենք աղբեր, միջև երբ մնանք սենց անդեր աղբեր, աշխարում դպի թակյարն էլ ֆռած, մենք թակյար չունենք, ոնց անենք աղբեր։ Բարուր Սևակն ասում էր, թե կուզես գոռա, թե կուզես ճչա, թե կուզես խոթիր բերանդ բարձով, թե կուզես լավ է էլ չուզել իզուր, հավատացյալ ես հայհոյիր Աստծուն, հավատացյալ չես, Աստծուն հավատա։ Որտեղ ենք սխալվել, որտեղ սխալվեցինք։ Ահա այս հարցը, որ ներքուստ իմանալով որտեղ սխալվեցինք, մեր ներքին եսի հետ կռիվ տալուց, մեր եսը վեր բարձրացեցինք ընդհանուր մենքից, այդտեղ ենք մենք սխալվել, բոլորս դա գիտենք, բայց կարծես ձայն չենք անում եւ շարունակում ենք այդ փտրտուքը, որ այսա, այնա, այնա։ Այդ բոլորը կան, բայց մեր շնորհիվ, մեր լռության շնորհիվ, մեր լռությունը քանդեց մեր տունը, մեր վախկոտությունը քանդեց մեր տունը։ Սա է այն դառը իրականությունը, որի մասին այսօր կխոսենք, բնականաբար անդրադառնալով նաև այսօրվա խնդիրներին։ Իսկ շարունակեք բաժանորդագրվել մեր ծրագրին եւ ինչ խոս ձեր աջակցությունը կարեւոր է։ Հիմա կանք հոգեվոր դասից սկսենք։ Քեֆս, ինչպես ասում է, բերում է մեր հոգեվոր դասի որոշ ներկայացուցիչներ, երբ կանգնում ու սկսում են ելույթ ունենալ։ Վերջերս Բագրատ Սրբազանի խոսքը լսեցի, հրաշալի խոսքեր, որ ճշմարտությունը պարտվեց ստին, ազնվությունը գեղցիկին, երբ ներանգը, չգիտեմ, սև ու սպիտակին պարտվեց, եւ այլն, եւ այլն։ Բագրատ Սրբազանը հրաշալի էր ասում, պարզապես մեկ բացառությամբ ասում էր, այս վերջի 2 տարում այդ ամբողջը, 2.5 տարում այդ ամբողջը տեղի ունեցավ։ Եվ այստեղ է, որ հոգևոր հովից սկսած ստում ենք, ստում ենք, որովհետև վերջի 2.5 տարում չի Հարգելի Սրբազան այս ամենը տեղի ունեցել։ Այս ամենը տեղի ունեցել դեռ այն ժամանակից, երբ կեղծ կաթողիկոս էին ընտրում փողով, եւ դուք գիտեիք, որ Գարեգին Բ-ն, այսպես ասած, փողային խաղերի մեջ է, Վազգեն Սարգսյանի ընտանիքի հետ կապված 8 միլիոն դոլարների մասին էր խոսում, որ այս մարդը համարժեք չի կաթողիկոսի կոչումին եւ վեղարին արժանի չի։ Դուք ստեցիք տարիներ շարունակ, դուք լռեցիք, երբ 2008 թվականի մարտի 1-ին մարդասպանների ձեռքներ բռնում ու շնորհավորում վեհապար հայրապետը, դուք նորից ստեցիք։ Դրանից առաջ, երբ Քոչարյան Ռոբերտը ասեց, հլա կորի աչքիցս այսպես հայացքով, կարծես մի փողոցի պատահական ինչ որ հաց հավաքողին ասել, վախից փախավ կաթողիկոսը ձայն չանեց, այդտեղ էիք ստում, ստում էիք, հիմա դուք ստում եք եւս, երբ չեք ասում, թե որտեղ է զլացել եկեղեցին, ինչու մենք մեր փողոցներում ավելի շատ Եհովայի վկայենք տեսնում կամաղանդավորներ, քան ձեզ, ինչպես եղավ, որ դուք ոչինչ չարեցիք, որ այս տարիներին ամեն թաղամասում մի եկեղեցի լիներ ու մենք մի եկեղեցական տեսնեինք, եկեղեցի ասելով մի մատուր լիներ, մի հոգևոր հովիվ լիներ, որ մեր տանը որ հիվանդ է լինում, գուցե կանչեինք կար, որ մահ է լինում, գուցե կարողանար գար, շատերս չենք կարողանում կանչել, բայց փոխարենը Եհովայի վկա կոչված աղանդները գալիս են մտնում տուն, դուրս ծեցում, վայ, ասում են, մի արտասվեք, նա Աստծո մոտ է գնում, եւ միշտ ունեցող մարդը ընկնում է այս ոչ մի բաների թակարդը, բայց եկեղեցին այսպես հարուստ վեղարներով, փիլոններով, կաթողիկոսը ասում են, երեխեք ունի, եւ դա ճիշտ է, ընտանիքով, սիրուհիներով, սիրեկաններով շարունակում է ապրել։ Ասածս ի՞նչ է, բոլոր ասպարեզներում ենք մենք պարտվել, եւ հարգարժան Բագրատ Սրբազան, այն որ ասում եք, ճիշտ եք ասում, բայց ոչ 2.5 տարվա մասին է խոսքը, ամբողջ մեր 88-ից սկսած այդ օրերի մասին է խոսքը, երբ դուք ամեքդ ուխտին նստած կուզեք ուզ արեցիք։ Այնպես որ
մեղադրել, որ մենք գետաշեն երկով ենք, ոչ մի երկ չի գրվել, իսկ այն, որ գրվում էր, երբևիցե ձայն բարձրացրեցիք, կարողացաք ավելի հասանելի ու մոտ դինել հասարակ ժողովրդին, քաղաքացուն, չկարողացաք, պարզապես, այսպես ասած, մեծ-մեծ ճառեցիք, մի հեռուստատեսություն էլ հաջողացրիք և ինչքան հոգևոր կա այդ ամենի մեջ, ինչքան ճշմարիտ աղոտ կա, ինչքան ազնիվ եղաք, երբ բացեցիք արխիվները, երբ ասեցիք, որ այս դարերում այսպես է եղել մեր եկեղեցին, այստեղ էստեղ սենց է եղել, էստեղ էլ սենց, բայց մենք ենք ձեր հոգևոր հայրերը և էս ճանապարհով պիտի գնանք։ Չարեցիք, չարեցիք հիմա, որ բարձրաձայնում եք, լավ է, բայց վատ է, որ էլի կեղծում եք, եկեղեցականը չպիտի ստի։ Երբ Սեր Սարգսյանը ամեն օր գալիս կանգնում էր, այսպես ասած, պատարակներին, պիտի խաչը գլխին տայիք, կամ պահանջեիք, կամ ասեիք հերիքա կեղծեք, այս ժողովրդի բարոյական վիճակը, այսպես ասած, այս ուր եք հասցնում, որ հեռուստաեթերներն ու ՍՆ-ը մի լցրեք այս աղբով, որ պատմությունը մի կեղծեք, բայց առաջի լրողն ու կեղծողը որպես կանոն դուք եք եղել, ձեր լրությամբ եք կեղծել, ձեր կեղծությամբ եք լռել, ոնց կուզեք ձևակերպեք։ Այնպես որ, այո, մենք սխալվեցինք, մենք ստեցինք ինքներս մեզ, մենք չնայեցինք մեր հոգու խորքը, մենք վախեցինք ճշմարտությունն էլ բարձրաձայնել, արդյունքում ստացանք այն, ինչ ստացանք։ Եվ սա վերաբերում է բոլոր բնակավարներին, սկսած գողական աբոյից, որ ասում է աշխարհում դպի թաքյառը, հա, անիվը պտտվեց, մերը չպտտվեց, վերջացրած պարոր Սևակով, որ թե կուզես լավ է էլ չուզել իզուր։ Այնպես որ ձեր հոգու խորքը ևս պիտի նայեք, հարգելի հոգևորականներ, բոլոր բնակավարներում պիտի մաքրությունից սկսեք, վերցրեք մի կարգին ցախավել և մաքրեք, սա կլինի ազնիվ ժողովրդի հանդեպ, այն հավատավոր ժողովրդի հանդեպ, ով հավատում է, և սա պես բոլորիս կբերի դեպի ձեզ, Աստծուն մենք էսպես էլ գնում ենպես էլ, ձեր հանդեպ հավատ պիտի ունենանք, մատների վրա կհաշվենք են շիտակ ու ազնիվ հոգևորականներին, ում կուզեինք տեսնել ասպարեզում։ Եվ հակառակը չենք տեսնում այն քանակ, այն որակը, որ մենք պիտի ունենայինք։ Ահա այսքանը Բագրատ Սրբազանի խոսքի մասին, խոսքը լավն էր, բայց այո, քաղաքական գործիչը պարտվեց բլոգերին, իրական Հայաստանը պարտվեց Facebook-ին, բայց մենք ենք ստեղծել։ Հիմա տեսնենք, թե ինչ ունենք և ինչպիսի ելքեր են առաջարկվում այդ դուրս գալու։ Այսօր մի քիչ պատմություններով պիտի ձեր հետ խոսեմ, գալիս է դևը մի 3-4 գլխանի, մի գլուխը գոռում է իմ ժողովուրդը, իմ կուսակցությունը իմ ժողովուրդն է, մի գլուխը գոռում է Արիանցով պիտի սարքենք Ստամբուլը, մի ուրիշ գլուխ ասում է Նժդեհյան իրականությունից դենը աշխարհ չկա, մի ուրիշ գլուխ ասում է ես քաղաքական պատասխանատվությունը վերցնում եմ ինձ վրա և ձեր անվտանգությունը կապահովեմ և այլն և այլն։ Ասում են ես դևին ինչ է եղել, ասում է հեջ ամեն կուսակցությունից մի հատ կերել է այս ապուշը, և դրա համար այդ բոլոր գլուխները գորգորում են, ով ինչի համար վարժված պատրաստ է, այդպես էլ գորգորում են։ Հիմա հրապարակում հավաքվել են մարդիկ կամ հավաքվում են մարդիկ, ովքեր այս կուսակցության ներկայացուցիչներն են, և ասում են, բերեք, մեզանից 2-2 հոգի դրեք կառավարություն, դդ կազմենք ժամանակավոր, այդ կառավարությունը մի 6 ամիս շունչ կտա, ժողովուրդը կհանդարտվի, չգիտեմ ես կլինի, այն կլինի, ու նոր կգնանք ընտրության։ Դուք պատկերացնում եք 2 դաշնակցական, ովքեր ամեն ինչ կանեն իրենց բաղեցած ոլորտում, որ դաշնակցական ասնեն, որպեսի ապագան իրենցն է ըստ Արյանցով պիտի դարձնեն Ստամբուլը, 2 վանեցյանական, ով ասում է ես ինչ եք իստեմ ես եմ են եմ, այն Նիկոլս ենց էր ասում, սրանք էլ իրենց նախարարական սև գործը կանեն, 2 հանրապետական, Նժդեհի համարժեք տեղերից կախված ու Նժդեհին պղծող, բայց տղեք, որ մեզ ընտրեք հույսը, մենք կլնենք, 2 քոչարանական, ով կասի, որ այ իմ կուսակցությունն իմ ժողովուրդն է, և կթալանի այդ ժողովրդին ստորաբար, և այսպես շարունակ, այս որակը ուզում է կառավարություն կազմել ժամանակավոր, ոչ ավել, ոչ պակաս, որպեսի Հայաստանը հանի այս փոսից։ Դուք, որ այդ փոսի տերերն եք, դուք երբեք այդ տեղից չեք հանի։ Այնպես որ այդ տխմարությունը պետք է դնենք մի կողմ։ Բայց հիմա գանք մեր ներկա իրականությանը, արկա քաղաքական ուժին, նրանց պահվածքին, Նիկոլ Փաշինյանի մասին առաջին հերթին։ Սկսենք էլ մի պատմությամբ,
Մի մարդ տեսնում է, ոց է գալիս, քարը վերցնում է, որ գլխին տա, այս ոցի վերանում ոսկի է լինում, սուսուփուս ոսկին բերում, դնում է ու գնում։ Այսպես շարունակում է այս մարդու եւ ոցի բարեկամությունը։ Հետո այս մարդը ամուսնանում է, ընտանիք է ունենում, երեխա է ծնվում։ Մի օր էս գյուղացու երեխան տեսնելով ոցին բահով հարվածում է փոչը կտրում։ Ոցը չիմանալով հետ է պատտվում խայթում եւ երեխան մահանում է։ Երբ երեխան մահանում է, թաղումը օրերը էս են անցնում են, գյուղացին ոցին ասում է՝ «Արի նորից շարունակենք մեր ընկերությունը»։ Եվ ոցը գիտեք ինչ է ասում։ Ասում է՝ «Մեր ընկերությունն այլևս հնարավոր չի, քանի որ դու ինձ տեսնելուց յուրաքանչյուր անգամ հիշելու ես քո մահացած երեխային, իսկ ես քեզ տեսնելուց իմ կտրված փոչը»։ Նիկոլ Փաշինյանը այլևս չի կարող լինել Հայաստանի Հանրապետության ժողովրդի առաջնորդը։ Մենք յուրաքանչյուր անգամ նրան տեսնելուց մեր այս դառը ցավերը, մեր կորուստները եւ վերջինիս չգիտեմ մեղավոր կամ ամեղսունակ լրության պայմաններում ստացած զոհերը, հոխորտանքների արդյունքում ստացած կորցրած տարածքները եւ այս ամենը պիտի հիշենք։ Ուրեմն հետ առաջ Նիկոլ Փաշինյանի ժամանակը հաշված է։ Այստեղ իր արժանապատվության խնդիրն է, ինչպես դա կկազմակերպի։ Կազմակերպելու լավագույն ձևը արդեն առաջարկում են բոլորը, ես էլ եմ առաջարկել, ձեր մեջ ուժ գտեք, ժամկետ դրեք, նշանակեք ձեզ փոխարինող ձեր իսկ ուժից, քանի որ քաղաքական մեծամասնություն ունեք, թող նշան, թող աշխատեն, դուք շատ հարցերում կարծես թե այլևս այսպես կոչված ադեկվատ չեք։ Կանեք, կանեք, չեք անի, ավելի համբարոնակ կլինի վախճանն ու վերջը։ Ինքներդ գիտեք, ինչպես է դա լինում, եթե չեք կարդացեք, մի տարվեք հեքիաթներով։ Էլի հեքիաթներին գամ, սա էլ ասեմ, որ հեքիաթներին չհավատակ։ Մի երիտասարդ տղա մի տուն է այսպես երեկոյան դուրը ծեցում, մութ է լինում վերջը, խնդրում է, որ իրեն գիշերակացի հնարավորություն տան, մի ծեր խորամանկ կին ասում է՝ «Դու գիտես տղա, ես այսքան տգեղ չեմ, ես գեղեցիկ երիտասարդ մի աղջիկ եմ, ինձ կախարդել են, եթե մի երիտասարդ ինձ ջեր համբուրի, ես կդառնամ, կվերականգնվի իմ գեղեցկությունը եւ ես կլինեմ այն գեղեցիկ կինը, որ գուցե դու երազել ես»։ Այս տղան տեսնում է այլ ճար չկա, ասում է՝ «Հա, էլի, այդպես էլ կլինի, մի ջեր համբուրում է պարավին, մեկ երկու տեսնում է պարավը չի փոխում», ասում է՝ «Բա, ասացիր կփոխվես»։ Ասում է՝ «Այդ տարիքի մարդ ես, հեքիաթներին հավատում ես»։ Պարոն Փաշինյան, հեքիաթներին չհավատակ, դուք ցավոք սրտի սպառել եք այն հզոր բազան, որ դուք ունեիք։ Բայց այստեղ մի խնդիր կա։ Ավելի շատ երկու խնդիր կա։ Մեկ խնդիրը, որ ուզում էի ձեզ ասել։ Ձեր ստորագրած կամ պայմանավորված հրադադարի մեջ դուք անմեղսունակության հասնող սխալ եք թույլ տվել։ Առաջի գործը, որ պիտի անեիք, եւ այսօր էլ դեռ ուշ չէ, մենք պատրաստ ենք բոլորը, սա հենց հիմա գնալ ազգովի կրվելու։ Պայման դրեք մեր բոլոր երեխաներին, գերիներին եւ դիակներին, հետ եք վերադարձնում, անցնում ենք առաջ։ Չէ, հենց հիմա գալիս ենք, դուք ստորացնում եք օրական մեր երեխեքին։ Ասեք այդ ձեր բանակցող գործընկեր Ալիևին, ձեր անասունները նկարում են մեր զինվորներին, մեր գերիներին, ստորացնում են։ Վերջ, այնպես արեք, որ սա վերջ ունենա։ Ինչքան շուտ, այնքան լավ։ Դա ձեր սրբազան գործը պիտի լինի, որը չեք արել։ Ինչ տխմարություն, նախ, չգիտեմ, հողերը տալ, հետո գերիներին, առաջ մարդը, զինվորը, որի թիկունքից հոխորտում էիք, այն մարդը, որ ձեզ ընտրեց, որ ձեզ ձայն տվեցին, այդ 70%-ից ավելի ժողովուրդը, որ ձայն բազմած ձայն Աստծո արեց, այսօր դրանց երեխեքին ստորացնում են թշնամիները, ու դուք ինչ որ չգիտեմ, ինչով եք զբաղված, գնում եք պատարակին նստում, ինչու եք նստում, ինչ գործ ունեք դուք այնտեղ պատարակում, ձեր պատարակին չեն մնացել այդ զոհերը, ձեր գործին են մնացել են վիրավոր եւ գերի երեխեքը։ Առաջին գործը դա է, որ դուք պիտի անեք, դուք այլ անելիք չունեք։ Եվ հաջորդը ամենակարևորը, որ մնացել է ձեզ, ձեր կառավարությանը, ձեր իշխանությանը, ազգային ժողովի մեծամասնությանը, այո, փորձեք հասցնել անպայման նոր ընտրական օրենսգիրքը իր նպատակին, փորձեք
Այդ փոփոխությունները աշխատեք կոսմետիկ չլինեն, աշխատեք ինչ որ գործ անել, հասցնել մի հանգրվանի, որ մենք կարողանանք ազգովի ընտրություն անել։ Միակ դրական երևույթը, որ մենք ունեցանք վերջի 30 տարիների մեջ, արդար ու ազատ վերջի ընտրություններ։ Հանկարծ չփորձեք դուք ձեր քաղաքական ուժը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ չփորձեք հանկարծ նորից մեզ կեղծիքների ճահիճը գցել եւ կործանել երկիրը։ Միակ հնարավորությունը, որ մենք ունենք ազգովի, պետությունն ու երկիրը պաշտպանելուց բացի նաե, որ մենք վաղը հույս ունենք արդար ընտրությունների։ Այդ վաղվա օրն ապահովեք եւ թողեք տեսնենք, թե մենք ինչ ենք անելու մեր երկրի, մեր պետության ապագայի հետ։ Ահա այսքան է այսօր կուզեի ասել, հիասթափելու խնդիր չունենք, հաղթանակը մերն է լինելու, ապագան մերն է լինելու։ Առողջ եղեք, կհանդիպենք։